հարքորը որդուն եւ Սուրբ Հոգուն, ամեն։ Այսօր հոկտեմբերի 1-ն է եւ եկեղեցին տոնում է Վարագա Սուրբ Խաչի տոնը եւ գիտեք այդ տոնը որտեղից է գալիս, որ Ռիփսիմյանց սրբերի կույսերի վերած Տիրոջ խաչապայտից մեկ կտոր, մեկ մասունք, որ իրենք հանել էին Վարագա լեռան մոտ, գտնում են երկու ճգնավորներ եւ այդտեղ եկեղեցի են կառուցում եւ այսպես այդ տոնը մեր եկեղեցին տոնում է ամեն անգամ։ Այսօր այդ տոնն է եւ եկեղեցին մի քանի հատված է կարդում Աստծո խոսքից, որ մենք միասին կկարդանք այդ հատվածները։ Առաջի հատվածը, որ կարդում է եկեղեցին, սա առակած գիրքն է։ Երրորդ գլխի 18-26 տները։ Առակած երրորդ գլուխ 18-26։ Հարքորը որդուն Սուրբ Հոգուն, ամեն։ Նա կենաց ծառ է նրանց համար, ովքեր ձեռք են ձգել այն, եւ այն պահողը երջանիկ է։ Դեմ իմաստությամբ հիմնե երկիրը, եւ իմացականությամբ հաստատե երկինքները։ Նրա գիտությամբ են ճղծում խորքերը, ու ամպերը ծով են կածեցնում։ Որդիս, սրանք քո աչքերի առջևից թող չհեռանան, իմաստությունն ու խոհեմությունը ամուր պահիր։ Եվ դրանք քո հոգուն կյանք ու պարանոցից շնորի զարդ կլինեն։ Այն ժամանակ ճամփա ապահովությամբ կքայլես և քո ոտքը չի սայթաքի, երբ պարկես չես վախենալու, այո, պարկելու ես և քունը տանուշ է լինելու։ Մի վախենա հանկարծահաս սարսափից, ոչ էլ ամբալիշների ավերմունքից, երբ այն գա, քանի որ Տերը քո վստահությունն է լինելու և քո ոտքը պահելու է բռնվելուց։ Այստեղ Սողոմոն իմաստուն թագավորը, կամ ավելի շուտ Տեր Աստվածը Սողոմոնի միջոցով խոսում է իմաստության մասին, թե ինչքան կարևոր է, որպեսզի մարդը իմաստուն լինի, եւ այս իմաստությունը մեր իմացած իմաստությունը չի, այլ Աստծուց եկած աստվածային իմաստությունն է։ Մեր ժողովրդի մեջ, հասարակ ժողովրդից բռնցրած, պետական այլերով վերջացրած, իմաստություն է համարվում, եթե մարդիկ ճարպիկ պատասխան են տալիս, ասպես ասած լեզվի տակ չեն մնում, վերջին խոսքը իրանք են ասում, սա համարում են իմաստություն և ճարպկություն, որ ճիշտ են համարում, աշխարհիկ իմաստով, այո, այդպես է։ Բայց ցավալիա, որ շատ հաճախ մենք հավատացյալներս էլ այդ նույն իմաստությունն ենք կիրառում, գիտեք։ Տեր Աստվածը մեզ հանդիմանում է մեղքերի համար, կամ մեր եղբայրը, քույրը, ինչ-որ կոնկրետ մեղքի համար, մենք այդ աշխարհիկ իմաստությունն ենք բանեցնում, և սկսում ենք արդարանալ, և մեր լեզվի միջոցով, սրտի միջոցով, մեր մտքի ճկունության միջոցով կարողանում ենք այդ մեղադրանքները, այդ ճշմարիտ խոսքը, որ գալիս է մեզ, հեռացնել մեզանից, փոխանակ, ուրեմն մեղադրանք, և թողնենք դա, և ապաշխարենք, և այդ մեղքը դադարենք գործելուց։ Եվ այսպիսի իմաստությունը, որ Աստվածաշունչը, կոնկրետ Հակոբոս Առաքյալը անվանում է մարդկային իմաստություն, անվանում է նաև դիվային իմաստություն, ինչի համար։ Որտեղ այս մարդկային իմաստությունը, որը մենք գործադրում ենք այստեղ, դևերի հետ համագործակցություն է դուրս գալիս։ Մենք փոխանակ ինչ ա ուզում Սատանան, ինչ են ուզում դևերը, որ մենք կործանվենք, որ մենք մեղքի մեջ մնանք, գնանք դժոխ։ Մենք էլ համագործակցում ենք իրենց հետ, և այս մեր իմաստությունը օգտագործելով մարդկային, որը երկրավոր է, այսպես արդարանում ենք, բայց Աստծո աչքին մնում ենք պիղծ, և Աստծո աչքին մնում ենք մեղավոր։ Դրա համար այսպիսի իմաստությունը Աստվածաշունչը անվանում է երկրավոր, մարդկային և դիվական, որովհետև դևերը մեզ այսպիսի իմաստություն են տալի, եթե մենք չենք ուզում Աստծո կողմը անցնել,
չենք ուզում մեղագանք, չենք ուզում մեր մեղքերը խոստովանել։ Դրա համար Սողոմոն իմաստուն ասում է, որ եթե դու իմաստություն ձեռք բերես, այսինքն աստվածային իմաստությունը, որ դու անցնես Աստծո կողմը եւ վերջապես սկսես ավետարանը ապրել, ոչ միայն լսել եւ խոսել, այս է իսկական իմաստությունը։ Մենք պետք է սկսենք ապրել ավետարանը, մենք պետք է շատ ուշ վերաբերվենք ավետարանին, որովհետեւ սա շատ ուշ բան է, սա զուտ իմաստություն չի, զուտ բարոյական հարց չի, ճիշտ ու սխալի հարց չի, այս ամեն ինչը կան ավետարանի մեջ, բայց ավետարանը կյանքի եւ մահվան հարց է, եւ հավիտենական կյանքի եւ հավիտենական մահվան հարց է։ Շատ ուշ մենք պետք է վերաբերվենք, որովհետեւ շատ քիչ ա մնացել մեզ այս աշխարհում ապրելու համար։ Երեք մենք երիտասարդաց էինք անում եւ կարդում էինք Հովհաննեսի ավետարանի այն հատվածը, որ Լազարոսի, որ Հիսուսը Լազարոսին հարություն ա տալիս, եւ շատ խոսեցին մահվան մասին եւ այլն, եւ շատ ասացում ես վերջերս, որ մենք մահվան մասին ենք խոսում, եւ սա շատ ճիշտ է։ Քրիստոնյան միշտ պետք է հիշի, որ մի օր ինքը մահանալու է, քրիստոնյան մի, եւ արդյոք պատրաստ այդ մահվանը թե ոչ։ Դրա համար Սողոմոն իմաստուն ասում է, որ նա գենաս ծավ է նրանց համար, ովքեր ձեռքեր ձգել այն, եւ այն պահողը երջանիկ է։ Իմաստությունը համեմատում է կենաց ծավի հետ, ինչպես Եդեմի դրախտում պարտեզում դրված էր այդ կենաց ծավը, որ մարդիկ պետք է ուտեին եւ հավիտենական կյանք ունենային։ Ահա այս երկնքից եկած իմաստությունն է այդ կենաց ծավն է, եւ մենք այսօր տոնում ենք խաչի տոնը, նույն այդ կենաց ծավը խաչն է, եւ մենք եթե իմաստություն ունենանք, մենք կմոտենանք եւ այս խաչի այդ պտուղից, որ Քրիստոսի մարմինն ու արյունն է, կճաշակենք եւ հավիտենական կյանք կունենանք։ Մենք այսօր ցավոք սրտի այս 21-րդ դարի այս հատվածներում նայելով աշխարհի ընթացքը, նայելով եկեղեցու ընթացքը, եկեղեցիների ընթացքը, տեսնում ենք, որ համարյա մոռացել են խաչի մասին քարոզությունը, համարյա մոռացել են, որ քրիստոնեական ճանապարհը խաչի ճանապարհը, Քրիստոսի հետևելու ճանապարհը, որ անպայման նեղությունների եւ չարչարակների եւ խաչի միջոցով ազնում։ Բայց մենք ժամանակ առ ժամանակ այս տոներն էլ եկեղեցին դրել է խաչի մասին, որպեսզի մենք ժամանակ առ ժամանակ հիշենք, թե ինչու նա կայանում մեր կոչումը եւ ինչ ա Տերը ուզում մեզանից։ Ինչ ա ուզում Տերը մեզանից։ Տեր Աստված ուզում ա, որ մենք սուրբ լինենք։ Ինչի համար։ Որովհետեւ ոչ մեկ չի կարող Աստծուն տեսնել առանց սրբության։ Ուրիշ ձև չկա Աստծու հետ ժամանակ անցկացնելու, Աստծու հետ հարաբերվելու եւ Աստծու հետ հավիտենականություն անցկացնելու։ Միակ պայմանը սա սուրբ լինելն է։ Ասում է սուրբ երեք, որովհետեւ ձեր երկնավոր հայրը սուրբ է։ Պիղծը, մեղավորը, կեղտոտը չի կարող սուրբ Աստծո ներկայության մեջ լինել։ Սա ամենալա։ Դրա համար Տեր Աստված ուզում ա, որ մենք սուրբ լինենք, Տեր Աստված ուզում ա, որ մենք հրաժարվենք եւ սրբվենք մեր մեղքերից, եւ սա կենաց ծավ կլինի մեզ, եւ սա է երկնային իմաստությունը, որպեսզի մենք իրոք ճանաչենք մեր մեղքը, ոչ միայն ճանաչենք, այլև զղջանք մեր մեղքերի համար, ոչ միայն զղջանք, այլև մեղագանք, ոչ միայն մեղագանք, այլև ապաշխարենք, դարձիգանք, եւ ոչ միայն դարձիգանք, այլ դադարենք այս մեղքը գործելուց, որովհետեւ այս մեղքը խանգարում ա մեզ, որպեսզի Սուրբ Հոգին սրբի մեզ, Սուրբ Հոգին սուրբ դարձնի մեզ, մեր մեղքերը կանգնում են մեր եւ Աստծո առջեւ միջեւ, եւ չեն թողում, որպեսզի մենք սուրբ լինենք։ Աստված ուզում ա, որ մենք սուրբ լինենք, Աստծո նպատակն ա, որպեսզի մենք այս երկրի վրա, քանի դեռ ժամանակ ունենք, սուրբ լինենք եւ որպեսզի կարողանանք իր հավիտենականությունն էլ անցկացնել իր հետ։ Երեք այդ երիտասարդների այդ քննարկումները, որ խոսում էին, երիտասարդներից մեկը, երեխեքից մեկը ասաց, որ մեկ-մեկ վախենում եմ մեռնելուց, մտածում եմ մեռնելու մասին եւ վախենում եմ, որովհետեւ չգիտեմ, որ կգնամ դժոխք թե դրա։ Այսինքն հաջորդ քայլը որն է, ճիշտ ես վախենում, սա ճիշտ վախը, բայց հաջորդ քայլը որը պետք է լինի։ Մի քիչ դժվարացավ պատասխանի, բայց միասին, այսպես ասած, պատասխանը գտանք։ Եթե վախենում ես, եթե պատրաստ չես, եկեղեցին ի՞նչ ասում։
աղոթքի մեջ, դուր մեր ժամանակ ապաշխարելու եւ գործելու բանի, չէ՞, դուր մեր ժամանակ ապաշխարելու եւ գործելու բանի, Տեր Աստվածը մեր ժամանակ ա տվել, որպեսզի ապաշխարենք եւ բարին գործենք, սա է ուզում մեզանից Տեր Աստվածը, եւ փառք Աստծո, որ դերևս մենք ժամանակ ունենք, փառք Աստծո, որ դերևս կարող ենք ապաշխարել եւ բարին գործել, սա է ուզում Սուրբ Աստվածը մեզ մարդկանցից, նրա գիտությամբ են ճեղքում խորքերը, ու ամբերը ծով են կաթասվում, որդիս նրանք բաշկերի առջևից թող չհեռանան, իմաստությունն ու խոհեմությունը ամուր պարիր, եւ դրանք քո օգու կյան ու պարանոցի շնորհի զարդ կլինեն, այն ժամանակ ճամփատ ապահովությամբ կքայլես եւ ոտքը չի սայթաքի, եթե պարկես չես վախենալու, այո, պարկելու ես եւ քունդ անուշ է լինել, մի վախենա հանկարծահաս սարսափից, ոչ էլ անբարիշների ավելունքի երբ որ այն կա, քանի որ Տերը քո վստահությունն է լինելու եւ քո ոտքը պահելու է բռնվելուց։ Այսօր մենք տեսնում ենք, որ աշխարհը, քանի գնում ես հանկարծահաս ես սարսափելի բանը, լուրերը միացնում ենք, չգիտեմ, իրենք հատուկ են այդպես ընտրում են վախենալու լուրերը, թե իրոք աշխարհում մենակ տենց վախենալու բաներ ա կատարվում, բայց երևի հատուկ են ընտրում, բայց ամեն դեպքում ամենտեղ տեսնում ենք պատերազմներ, կռիվներ, պայթյուններ, մարդասպանություններ, համաճարակներ եւ այլն, եւ որ նայում ենք, վախենում ենք, վախենալու է, էլի, բայց Տեր Աստված ասում է, եթե դու վերին իմաստությամբ զինվես եւ այդ խաչի ճանապարհով քայլես, դու վախենալու ոչինչ չունես, ինչի համար չունենք վախենալու ոչինչ, որովհետեւ եթե մենք մեր կյանքը հանձնել ենք Աստծուն եւ ամեն ինչ գործադրում ենք, որպեսզի Աստծո պատվիրանը պահենք եւ սուրբ կյանք ապրենք, ինչ որ պատահի մեր հետ, մենք կմտածենք, որ սա է Աստծո կամքը եւ սա է լավագույնը, որ Աստված կարող է մեզ այս պահին, ուրեմն, վերել պատահել։ Աստված գիտի մեր լավագույնը, Աստված ամեն ինչ որ անում է մեր հետ, մարդկային առումով լավ թե վատ, ոնց որ մարդիկ են անվանում, Աստված թույլ է տալիս եւ Աստված անում է, որպեսզի իրոք մեր հոգին սրբվի, որպեսզի մեր գործերը Աստծուց լինեն, որպեսզի Աստված փառավորվի մեր գործերի մեջ։ Հին ժամանակներում մի շատ հայտնի ավազակ կար, շատ կատաղի ավազակ, որին ոնց անում էին, չեն կարողանում բռնեին, զորք են ուղարկում, կայսրը փախնում էր կամ կազմակերպում էին, այդ զորքը կոտորում էին, այսպես ոստիկաններ, բան, ոնց անում էին այս մարդը, այս մարդուն չեն կարողանում բռնեին, վարպետ ավազակ էր, շատ տաղանդավոր եւ այսպես շատ կատաղի, շատերն էլ նույնիսկ վախենում էին գնային իր դեմը, որտեղ գիտեին վերջը լավ չի ունենա։ Այսպես Աստվածային իմաստություն ա գալիս այս կայսրի վրա, եթե չեմ սխալվում, Մավրիկիոս կայսրն էր, Հռոմի կայսրը, միգուցե սխալվում եմ, բայց կարծեմ Մավրիկիոսն էր, սա մի հատ նամակ ա գրում եւ մի շատ փոքր այսպես պատանիի հետ ուղարկում ա այս ավազակին, եւ նամակի մեջ կայսրի անունից ասում ա, եթե դու դադարես ավազակությունդ, եթե վերադառնաս Կոստանդնապոլի, այսինքն գաս իմ այդ գահի առջև, իմ տիրության առջև, ես խոստանում եմ, կայսրական խոստում եմ տալիս, որ կներեմ քո բոլոր հանցանքները եւ քեզ կազատեմ ամեն տեսակի տանջանքից։ Այս մարդը, երբ որ այս պատանին գալիս, այս ավազակը վերցնում է, այս նամակը կարդում է, շատ բան ա կատարում սրա հետ եւ որոշում ա, այսպես հուզվում ա, բան, որ կայսրը, Հռոմի կայսրը իրան այսպես նամակ ավարտել, որոշում ա թողնի այս ավազակությունը եւ ճամփայ անգնում, թողնում ա զենքերը, ամեն բան, եւ ճամփայ անգնում դեպի, ուրեմն, մայրաքաղաք, դեպի Կոստանդնապոլիս, եւ ճանապարհին այնպես ա պատահում, որ ինքը հիվանդանում ա, հիվանդանում ա, եւ այդտեղ ճանապարհին հիվանդանոցի նման բան ա լինում, անկալանոց են ասել, ասում են ժամանակ, այդ հիվանդներին, այսպես աղքատներին, բաներին պահում էին այդտեղ եւ խնամք էին տանում բանականները, այսպես մի վանքում, այս մի անկալանոցում այսպես ինքը պարկում ա, որպեսզի այս հիվանդությունը անցնի, բայց հիվանդությունը քանի գնում ավելի սաստկանում, եւ այդ գիշեր, մի գիշեր այս հիվանդանոցի տնորենը, գլխավոր բժիշկը, չգիտեմ այն ժամանակ միջին դարերում չէ, ինչ էր գործում, երազ ա տեսնում, որ այս ավազակ, այս հայտնի ավազակը մահանում ա, եւ
հրեշտակներն ու հա, մինչև երազը ասեմ, որ այս ավազակը այդ ամբողջ ճանապարհի ընթացքում, որ գալիս է, հիշում է իր մեղքերը, իր արածները, թե ինչ-ինչ պատժային արժանի, և նաև, քանի որ իրեն ուղեկցողները Կայսրի ամենից այսպես ավետարանից էին խոսում, բան ինքը Քրիստոսի այս ավետարանը լսելուց նաև սա խորը զղջում է ապրում իր արածների համար, հասկանում է, որ ժողքի արժանի, և այլն, և այդ գիշերը, որ այսպես ամբողջ օրը այդ գիշերը պարկած ինքը լաց է լինում և մի թաշկինակ առնելու, որ անդադ այդ արդյունքները այսպես թաշկինակով սրբում աբան, շատ խորը զղջում և այսպես ապաշխարություն առնում և լաց է լինում, անդադ լաց է լինում։ Եվ այդ գիշերը այս հիվանդանոցի տնօրենը, գլխավոր բուժիշկը երազ է տեսնում, և այս երազում տեսնում, որ դևել այս մարդը մահացավ ավազակելի, և դևերը եկել են, որպիսի իր հոգին տանեն դժոխ, նաև Սուրբ հրեշտակներն են եկել Աստծո կողմից, և դևերը ասում են, դուք իրավունք չունեք, այս մարդը մերն է, միշտ մեր ուզածն է միշտ արել, ավազակություն, մարդասպանություն, գողություն, հանցագործություն և այլն, և հրեշտակները ասում են, լավ, մի բան չկա, որ այս մարդու արածների դեմ դնենք, որ սրա հոգին փրկեն, իրար հետ խոսում են, սա երազ է, այսպես, իմացեք, որ երազ է տեսնում, իրականության տեղ չընդունի։ Այս հրեշտակները խոսում են իրար հետ, ասում են, հրդենակ ինչ ունես մարդի իրար հետ, այսպես գրպաններն են մանգարի պանման, մեկ էլ այս թաշկինակն են գրպնում այդ լացած, այսպես կշերտք են դնում, մի տեղ դնում են այդ մարդու մեղքերը, մի տեղ դնում են այս արդյունքով թաշկինակը, այս թաշկինակը ավելի ծանրա լինում և դևելը այսպես կատաղած գնում են և այս մարդու հոգին գնում է երկին, որ ախտանում է երազից, ասում այլ գնամ տենամ ինչ արել այս մարդը, գնում տեսնում այս մարդը մահացած է, թաշկինակն էլ կողքը այդ թրջված թաշկինակը կողքը ընկած, և Կայսրին նամակ է գրում, որ վեհապարք Կայսր, ահա Քրիստոսի խաչի ժամանակ մի ավազակ փրկվեց դժողքից, քո էք նամակի միջոցով էլ մեկ ուրիշ ավազակ փրկվեց դժողքից, և Կայսրը շատ է վրախանում, և ես պատմությունը գրել է առնում, որպեսի սերունները կարդան և խրախ լինի, որ ինչ էլ որ արած լինես, Աստված պատրաստ է ներելու, միայն թե իրոք սրճա, իրոք մեղարի, իրոք ամբողջ սրտով ապաշխարի և Աստված պատրաստ է ներելու և բոլոր մեղքերը ջնջելու։ Երբ որ հաշիվ տալու ժամանակ գա, Աստված կտեսնի մեր անկեղ զղջումը, մեր լացը, մեր ապաշխարությունը և կջնջի մեր բոլոր հանցագործությունները և իրա հրամանով մենք կմտնենք երկինք։ Ինչպես որ այդ Կայսրի թուղթը այս ավազակի ապաշխարության պատճառ է եղավ, այդպես էլ Աստծո խոսքը մեզ համար կարող է այդ ապաշխարության պատճառ լինել, որ այսօրվանից մենք իրոք սկսենք ավետարանի պատգամներով ապրել, իրոք մենք շատ լուրջ վերաբերվենք, որտեղ ինչպես ասացին, կյանքի և մահվան հարց է այս ամեն հարցը։ Հաջորդ հատվածը, որ պարտուն է եկեղեցին, Մաթեոսի ավետարանից է, ՔՍԱՆՉՈՐՍԵՐՈՐ գլխից, 35-36. Եվ այն ժամանակ մարդու որդու նշանը պիտի երևա երկնքում, և երկրի բոլոր ազգերը պիտի ողբան, ու պիտի տեսնեն մարդու որդու երկնքի ամներով գալիս, զորությամբ ու մեծ պարքով, և նա պիտի ուղարկի հրեշտակներին մեծ գոչունով ու փողով, և պիտի հավաքեն նրա ընտրյաններին աշխարհի 4 հողմերից երկնքի մի ծայրից մյուսը։ Արդ թզենու առակից սովորեց է, երբ նրա ոստերը փափկեն ու տերևները երևան, իմանում ենք, որ ամառը մոտ է։ Այդպես էլ դուք, երբ այս ամեն բաները տեսնեք, իմացեք, որ այն մոտ է դռների ետևում։ Ճշմարիտ եմ ասում ձեզ, թե այս ազգը չի անցնի, մինչև որ այս ամենը կատարվի։ Երկինքն ու երկիրը կանցնեն, բայց իմ խոսքերը պիտի չանցնեն, ասում է Սուրբ Տերը Հիսուս Քրիստոսը։ Խաչի նշանը պետք է երևա աշխարհի վերջում, Քրիստոսի երկրորդ կալուստից առաջ։ Ինչի համար,
որովհետև խաչի միջոցով է այս իմաստությունը աշխարհային եւ աստվածային այսպես բաժանվում իրարից։ Պողոս Առաքյալը ասում է, խաչի քարոզությունը հիմարություն է մարդկանց համար, աշխարհի համար, գայթակղությունը հրեաների համար, բայց հավատացյալներից, քրիստոնյաներից համար հենց խաչն է մեր զորությունը, մեր փրկությունը, խաչի քարոզությունով ենք մենք իմաստություն ստանում։ Եվ Սուրբ Սողոմոն թագավորը ասում է, այդ իմաստությունը ստացիր, եւ նույն թագավորը ասում է, իմաստության սկիզբը Աստծո վախն է։ Որպեսզի մենք իմաստություն ստանանք, պետք է սկսենք սովորենք Աստծուց վախենալ։ Շատերս մտածում ենք, մենք Աստծուց վախենում ենք, բայց իրականության մեջ մենք դեռ չենք սովորել ինչ նշանակում Աստծուց վախենալ։ Մենք մտածում ենք, որ մենք խոնարհ ենք, բայց չգիտենք ինչ է խոնարհությունը։ Ես որ ասում եմ, մենք ինձ են նկատի ունեմ մենքի մեջ, թե չեք ասեի դուք, բայց ես ասում եմ մենք, որովհետև շատ հաճախ օրինակ խոնարհությունը, մենք եթե ինչ-որ բաներ անում ենք, որ Աստված ասել է, կամ մեր ավագ եղբայրները ասել են, ինչ-որ բաներով չենք անում, որ Աստված ասում է, կամ եղբայրները ասում են, սա խոնարհություն չի, սա մենք մեր կամքն ենք անում, ինչը որ ուզում ենք եւ համընկնում է այդ երկու ասած հետ, ես էլ եմ անում, եթե չի համընկնում, չեմ անում, կամ նույնն էլ Աստված ինչ-որ բան ասում, ես ինչ-որ բան անում եմ, որտեղ ինձ հաճելի է, կամ ես ուզում եմ այդ բան անեմ, ինչ-որ բաներ Աստված ասում է, ես չեմ անում, որտեղ ինձ հաճելի չի, ես իմ կամքը կատարում, բայց անունը դրել եմ խոնարհություն, որտեղ իբր թե Աստծո ասած արեցի, այսպես չի, այսպես էլ Աստծո վախն ամեն, թող մեզ թվում է, թե մենք Աստծուց վախենում ենք, որովհետև այսպես բաներ ենք խոսում, բայց մենք Աստծուց չենք վախենում իրականության մեջ, մենք պետք է սովորենք Աստծուց վախենալ, եւ սա է իմաստության սկիզբը, եւ սա վախենալու է, հավիտենական կյանքը կամ հավիտենական դատաստանը վախենալու բաներ են, սարսափելի բանը Աստծո ձեռք կանգնելը, կենթանի Աստծո ձեռք կանգնելը, ասում է Պողոս Առաքյալը, սարսափելի բանը, բայց այդ սարսափելի Աստվածը սիրում է մեզ եւ ուզում է, որ մենք փրկվենք, չի ուզում, որ մենք որպես մեղավոր կանգ իր դատաստանի օր, ահա խաչը, խաչի նշանը, խաչի միջոցով կատարված փրկությունը մեզ կարող է անել, մենք հավատում ենք սրան, եկեղեցին էս է քարոզում, սա է բարի լուրը, որ մենք ավազակներ լինելով, ինչպես այդ Քրիստոսի կողքի երկու ավազակները, մենք եթե ապաշխարենք, եթե դարձիկան աչքողում եղած ավազակի նման, մենք կփրկվենք, մի մտածեք, որ մենք այստեղ նստած ենք աշխարհի մարդկանցից լավն ենք, չէ, երկուսները ավազակ էին, ուղղակի նա ընդունեց Քրիստոսի փրկագործությունը, այն մյուսը մերժեց, ահա այսպես, եթե մենք ընդունենք այդ փրկագործությունը, եթե մենք մեղական եւ դարձիկան եւ իրոք մեր կյանքերը փոխենք, Աստված ուրեմն մեզ կփրկի, իսկ որպեսզի մենք դարձիկան, մենք պետք է շատ ուշ վերաբերվենք, մենք պետք է վախենանք Աստծուց, եւ վախը երեք տեսակի է լինում, Սուրբ Հայրերը երեք տեսակի վախ են սովորեցնում, առաջի տեսակի վախը հենց այս վախն է, պատժից, որոնք Սուրբ Հայրերը անվանում են ստրկական վախ, ստրուկները, ծառաները վախում են, եթե Աստված իրանց տիրոջ ասածը չանեն, ծեծ կդեն, չէ, Աստվածաշունչն էլ ասում, Հիսուսն էլ ասում, այն ծառան, որ գիտի եւ չի անում, ավելի շատ ծեծ կդի, քան թե այն ծառան, որը չգիտի, բայց ստալ արա, սա վախի առաջին բանն է, որ մենք պետք է այս վախով սկսենք, երկրորդ վախը սա, այսպես վարսկանի վախը անվանում են հայրերը, որ մարդիկ վախենում են, որ պարգևներ, այսպես վարձատրությունը կարող է կորցնել, այսպես հավատի կյանքը սկսում է այս առաջի վախով, որ մենք վախենում ենք դժոխքից, վախենում ենք Աստծո դատաստանից, հետո այսպես որ մի քիչ ավելանում է, մենք սկսում ենք վախենալ, որ մենք հնարավոր է, որ վարձ չստանանք, հնարավոր է, եթե իհարկե այդ առաջի վախը մենք ճշմարտապես ապրել ենք, սա այն մարդկանց մասին է, որոնք մոռացել են մեր գործը, այլ ուզում են ավետարանը ապրել, որպեսզի վարձ կստանան, եւ երրորդ վախը սա կատարյալ վախն է, որ մենք վախենում ենք, որ վիրավորենք Աստծային սերը, վիրավորենք Աստծո բարությունը, վիրավորենք Աստծո օրհնությունը, Աստծո փրկությունը, այսինքն մենք մեղ չենք գործում, մենք վարսկի չենք սպասում, մենք ուղղակի վախենում ենք հանկարծ Աստված, Աստծո Սուրբ Հոգին չտրտմի, Աստված չտրտմի, Աստված, այսպես ասած, Աստծո այս բարությունը, սերը մենք չվիրավորենք, եւ ես վերջի, այսինքն մեր կյանքի ամբողջ ընթացքում Սուրբ Հայրերի սովորածով վարդապետության, մեր կյանքի ամբողջ ընթացքում վախը պետք է լինի մեր սրտի մեջ, ինչ ձևի վախը կապ չունի, մենք պետք է վախենանք Աստծուց, եւ ես շատ հաճախ
լսում էի մի հետաքրքիր արտահայտություն, որ սրբերից մեկն էր ասել, ասում էր, ես արդեն չեմ վախենում Աստծուց, որովհետև սիրում եմ նրան, սա Հովհաննեսի թղթերում է գրած, ասում էր, կատարյալ սերը մի կողմ է տանում վախը։ Եվ ես շատ դուրս գալիս էր այս միտքը, երբ որ երիտասարդ էի, ասում էր, երբ որ կատարյալ սեր ունենամ, վախի մասին չեմ մտածում։ Հիմա որ մեծացա, եւ կարծում եմ բոլոր սրբերի կյանքերը, ինչքան որ հնարավոր է, բոլոր սրբերի կյանքը ուզում կարդա, մի հոգի ամենակ ես բան ասել։ Ես քանի դարա քրիստոնեությունը կա։ Ես 21-րդ դարն է, չէ՞, 21 դար, այսինքն 2100 տարի, մի հոգի ես բան ասել Հովհաննես Առաքյալից հետո, Անտոն Անապատականը։ Ուրիշ ոչ մի սուրբ ես բանը չի կարա, այսինքն ոչ մեկ չի ասել այդ մակարդակին։ Հիմա ինչ։ Եթե դու քեզ համարում ես Անտոն Անապատականի մակարդակի սուրբ, կարող ես ասել, ես չեմ վախենում Աստծուց, որովհետև արդեն սիրում եմ իրան։ Բայց եթե նույնիսկ Անտոն Անապատականից մի քիչ ցածր ես համարում քեզ, ուրեմն վախը անհրաժեշտ է մեզ համար։ Վախը, սուրբ վախը շատ կարևոր է մեզ համար։ Մենք որ ճամբար էինք անում եւ այդ ճամբարում ամեն երեկո մենք այսպես ինչ-որ թեմայի կարճ խոսում եւ այդ թեմայի մասին հաղորդ էինք անում։ Այդտեղ մի թեմա կար, որը մարդկային քրիստոնեական այս հոգևոր կյանքն էր ցույց տալիս, երկու այսպես բան կար՝ սեր եւ ատելություն։ Եվ այս երկու սիրո եւ ատելության մեջտեղ է գտնվում մեր հոգևոր կյանքը։ Թեկուզ վերև ներքև մտածեք 20 հակա կամ այսպես ոնց կուզեք, բայց վերև ներքևը ճիշտ է, որովհետեւ մի վախն ու ատելությունը աստվածային է, մյուսը դիվային։ Ինչ ասա նշանակում։ Քրիստոսը ասում է, եթե դու պետքա քո կյանքը նույնիսկ կորցնես, ապես ամեն բան, նույնիսկ քո կյանքն, որպեսզի իսկական ճշմարիտ կյանք ունենաս, չէ՞, ով որ իր կյանքը զոհում է այս աշխարհի, այս աշխարհի մեջ առհամարում է, նա հավիտենական կյանք ստանա։ Սա աստվածային սերն է, եւ ատելությունը մեր եսի, մեր էգոիստական այս մեր այս աշխարհի հանդեպ ատելությունը, սեր եւ ատելություն։ Հաջորդ սերը եւ ատելությունը ճիշտ սրա հակառակն է։ Ինքան եմ սիրում աշխարհը, ինքան եմ սիրում ինձ, իմ եսը, իմ կամքը, ինքան եմ սիրում այս աշխարհի հաճույքները, բան որ ինչքան սիրում եմ այդ աստիճանով էլ ապրում եմ Աստծուն եւ Աստծո խոստը։ Երկու տեղում է սեր եւ ատելություն, եւ մենք էլ սրա մեջտեղն ենք։ Նայեք, ինչքան գնանք դեպի Աստծո սերը, ինքան մեր ատելությունը դեպի աշխարհը, դեպի Սատանան, դեպի այս աշխարհի համակարգերը, դեպի մեր անձի հանդեպ սերը կավելանա այս ատելությունը, բայց Աստծո սերը կավելանա։ Ինչքան ես հակառակ կողմի վրա գնամ, աշխարհը սիրեմ, աշխարհին տված հաճույքները, բարիքները եւ այլն, այնքան ուզեմ թե չուզեմ աստվածային սերը իմ մեջ պետք է փոխանա, եւ ես սկսելու եմ ապրել Աստծուն, ապրել Աստծո խոսքը, եւ այսպես էլ լինում է։ Եվ այսօր մենք որպես քրիստոնյաներ պետք է նայենք ամեն մեկս այս սանդղակի ո՞ր մասում ենք մենք գտնվում։ Ավելի շատ աշխարհի մասում ենք, ավելի շատ, ուրեմն, այդ հատվածում ենք, թե ավելի շատ Աստծո մոտ ենք։ Սա կերևա մեր, եթե մենք քննենք մեր կյանքը, տեսնենք ինչ ենք անում։ Մենք սիրում ենք մեզ, սիրում ենք մեր կամքը, սիրում ենք այս աշխարհը, այս հաճույքները, թե Աստծուն, եւ ակում ենք այս աշխարհը, այս աշխարհի հաճույքները, նույնիսկ մեր անձն էլ, մեր կյանքն էլ, միայն թե Աստծո կամքը կատարվի։ Սրա մասին խոսում է հաջորդ հատվածը այսօրվա եկեղեցու ընթերցանության Գաղատացիներին ուղված թուղթն է Պողոս Առաքյալի 6-րդ գլխից։ Ես 6-րդ գլուխը ամբողջությամբ կկարդամ, չնայած մի քանի տուն է եկեղեցին ընթերցում։ Եղբայրներ, եթե մեկը հանկարծ մի հանցանքից հաղթահարվի, դուք որ հոգևոր եք, նմանին վերականգնեք հեզության հոգով, ինքներդ զգուշ լինելով, որ դուք էլ փորձության չենթարկվել։ Միմյանց բեռը կրեցեք եւ այսպիսով կատարեցեք Քրիստոսի օրենքը։ Որովհետև եթե մեկը համարում է, թե ինքը մի բան է, երբ չէ, նա ինքն իրեն է խախում, թող ամեն մեկը իր գործը կշռի, այն ժամանակ իրենով կբավարարվի եւ ուրիշի հետ չի համեմատվի, որովհետև ամեն մեկը իր բեռն է կրելու։ Խոսքին աշակերտողը թող իր ուսուցչի բոլոր բարի բաներում մասնակից դարձնի։ Մի խախտվեք, Աստված չի ծաղրվում, որովհետև մարդ ինչ որ ցանում է, այն է պիտի հնձի։ Իր մարմնի համար ցանող իր մարմնից ապականություն կհնձի, իսկ հոգու համար ցանողը հոգուց հավիտենական կյանք կհնձի։ Եկեք բարի գործերով չհոգնենք, որովհետև իր ժամանակին պիտի հնձենք, եթե չթուլանանք։ Ուրեմն, քանի դեռ առիթ ունենք, բարին անենք բոլորին,
հատկապես նրանց, ովքեր հավատի ընտանիքին են պատկանում։ Տեսեք, թե ինչպիսի մեծ գրերով գրեցի ձեզ իմ ձեռքով։ Ովքեր կամենում են ըստ մարմնի բարի երևալ, նրանք ստիպում են ձեզ, որ թլպատվեք, որպեսզի Քրիստոսի խաչի համար չհալածվեք, որովհետև իրենք էլ, որ թլպատված են, օրենքը չեն պահում, սակայն կամենում են, որ դուք թլպատվեք, որպեսզի ձեր մարմնով պարծենան։ Բայց ես քավլիցի, որ պարծենան, այլ միայն մեր Տեր Հիսուս Քրիստոսի խաչով, որով աշխարհը ինձ համար խաչված է, ես էլ աշխարհի, որովհետև Քրիստոս Հիսուսի մեջ ոչ թլպատությունն է մի բան, և ոչ էլ անթրպատությունը, այլ նոր արարած լինելը։ Թող խաղաղությունն ու ողորմությունը լինի նրանց վրա, ովքեր քայլում են այս կանոնի համաձայն և Աստծո Իսրայելի վրա։ Այսուհետև թող ոչ ոք ինձ չանհանգստացնի, որովհետև Տեր Հիսուսի նշանները իմ մարմնի վրա են կրում։ Եղբայրներ, թող մեր Տեր Հիսուս Քրիստոսի շնորհը ձեր հոգու հետ լինի, ամեն։ Պողոս առաքյալը ասում է, որ ես պարծենում եմ միայն Հիսուս Քրիստոսի խաչով, որով աշխարհը ինձ համար խաչված է, ես էլ աշխարհի։ Պողոս առաքյալի համար աշխարհը խաչված էր, այսինքն մեռած էր, աշխարհը գոյություն չուներ, աշխարհը կար իհարկե, հիմա էլ աշխարհը կա, բայց ինքը ազդեցություն չուներ Սուրբ առաքյալի վրա, ոչ մի ձևի։ Ինչ որ կատարվում էր աշխարհում, Պողոս առաքյալի համար սա մեռած էր, որտեղ ինքը ապրում էր Քրիստոսի համար, բայց ինքն էլ էր մեռած աշխարհի համար, այսինքն աշխարհը ոչինչով չէր կարող Պողոս առաքյալին բռնել, ոչինչով չէր կարող պայքարել, ոչինչով չէր կարող վախեցնել, ինքը մեռած էր, խաչված էր աշխարհի համար։ Այս նա մասին էր խոսքը, կատարյալ սեր և կատարյալ ատելություն աշխարհի հանդեպ և կատարյալ սեր Աստծո հանդեպ։ Եվ սիրով Քարոզիչ Հովհաննես առաքյալի կյանքից էլ մի դեպք պատմեմ և վերջացնենք այսօրվա խոսքը։ Էլի ավազակից պետք է պատմեմ, մեկ ուրիշ ավազակից։ Այս Սուրբ Հովհաննեսը, որ գալիս է Ասիա, Եփեսոս մասնավորապես, մի երիտասարդի է հանդիպում, շատ երիտասարդ մի տղայի, որին խոսում է ավետարանի մասին, և այս երիտասարդը դարձի է գալիս, լսելով Աստծո խոսքը։ Հովհաննես առաքյալը այս երիտասարդին վերցնում, բերում է այդ Եփեսոս քաղաքի եպիսկոպոսի մոտ, և ասում է, ահա, այս իմ որդուն, որ ծնեցի ավետարանով, տալիս եմ քեզ, քանի որ ինքը առաքյալ է, պետք է շարունակեր ավետարանչությունը, եկեղեցի հիմնելը, բան, պետք է քայլեր, այսպես ճամփորդել, որպեսզի ավետարանը տարածի։ Եպիսկոպոսին ասում է, խնամք տար սրա մասին։ Եպիսկոպոսն էլ այն ժամանակ այսպես էին անում, քանի որ հեթանոսությունից մարդիկ դարձ էին գալիս, այսպես կանչում էին հավատի դավանանքի հիմքերն էին պատմում, ինչ համակրտությունը, ինչ քրիստոնեությունը, ինչպես պետք է մոտենալ Աստծուն և այլն, այսպես կատեխիզացիա էր ուզում ստանալ, այսպես կատեխիզացիա էին անցկացնում, որպեսզի երեխան մկրտվի։ Այս կատեխիզացիան անցկացնում է, մկրտում է այս երիտասարդին, անցնում են տարիներ, այս երիտասարդի ընկերները գալիս են, կանչում են, այսպես արի գնանք միասին նստենք, միտեղ մի կտոր հաց ուտենք, գնանք այստեղ, գնանք այնտեղ, այսպես կամաց-կամաց մի անգամ մի տեղ, մի անգամ մի ճաշարան, մի անգամ մի ռեստորան, մի անգամ այսպես, այնպես ալինում, որ փողերը են ծախսում և այլը, և փողերը վերջանում է, աղջիկներ, բան, այսպես այս երիտասարդը կամաց-կամաց գնում է այս ճանապարհով, և սրանք սկսում են գողություն անել, ավազակություն անել, և այս ամենաճարպիկը սրանց մեջից այս նոր մկրտված, նոր դարձի եկած երիտասարդն է լինում, և այս երիտասարդը այնքան այսպես հաջողություն է ձեռքբերում չակերտավոր այս ավազակության մեջ, որ դառնում է սրանց ղեկավարը այս ավազակախմբի, և այդ ամբողջ Ասիայի ահոս ամսապն են դառնում, անընդհատ հանցագործություններով բանով անհանգստություն են պատճառում, և ճիշտ են առաջի ավազակի նման չեն կարողանում սրանց բռնել, ճարպիկ են լինում, միշտ այսպես սարերի մեջ, բաների մեջ պաղկվում են։ Տարիներ անցնում, Հովհաննես առաքյալը վերադառնում է Եփեսոս և գնում է եպիսկոպոսի մոտ, եպիսկոպոսին ասում է, ուր է այն գանձը, որ տվել էի քեզ մեր վերադարձու, եպիսկոպոսը մտածում է, կարող է փողատուվել, ոսկեատուվել ես առաքյալը, ինքը չի հիշում էլ, ասում է, Սուրբ Հայր, ինչ ես տվել, չեմ կարող դա հիշեմ, բան, ասում է, երիտասարդը, որ տվել էի քեզ, ուր է, ես եպիսկոպոսը սկսում է արտասվել ես ոսկի վրա, արտասվում, ասում է, մեռավ է երիտասարդը, ոնց մեռավ, շատ երիտասարդ էր էլի,
ասում հոգևոր իմաստով եմ ասում դա, ու պատմում է սպարտությունը, որ դու լսեցի։ Հովանես ասում է, «Էս ի՞նչ ես արել»։ «Բա ուր է քո սերը»։ «Ինչի՞ դու քո, այսպես կյանքը չես տրել, որպեսզի այս մարդը այդ ճանապարհով չգնա»։ Անփույթ ես վարվել իր մաս, իր վերաբերյալ, եւ մի ձեա խնդրում, այդ ծեր տարիքին մի կերպ նստում է ձին եւ գնում է ասում են այսին սարում են, էլի, տեսել էին, որ այսին սարում են հիմա իրան։ Գնում է այդ սար էս ձեով, ասում է տեղ, սրանք էլ գործից նոր վերադարձած են լինում, այսպես ասած, իրանց բանից, ավազակությունից։ Հովանեսը, որ ասում է տեղ իշնում է, հարցակում են ավազակները, բռնում են։ Ասում են, «Էս ու՞ր ես, այսպես քանի գլխավ ես, որ գալիս ես տեղ»։ Ասում է, «Ես ձեր ղեկավարին եմ ուզում տեսնել, Միսյան ճանաչում եմ»։ Ասում են, «Հա, դե լավ, որ ճանաչում»։ Ասում են, «Բայց ինքը հոգած կլինի, նոր ենք եկել մեր գործից բան, դեռ երևի չեն հասցրել շորերը հանի»։ Ասում են, «Ոչինչ, ինքը ինձ շատ մոտիկ մարդ է, տարեք ինձ իր մոտ»։ Դեռ չտանում են այս ծերունուն, այս երիտասարդի մոտ, ինքը կանգնած է այլում, արյունոտ շորերով, բան, այսպես թուրը ձեռքին, բան։ Եկել հենց Հովանես Առաքյալին տեսնում է, թուրը քցում ու փախնում է, Հովանեսն էլ հետևից։ Էսի վազում է Հովանեսը հետևից, ասում է, «Որցից կանգնի, մի փախի»։ Էսի փախնում է, ասում է, «Խնայի ինձ ծերությունը, քո համար եմ եկել հասել այստեղ»։ Վերջ չէ, այսպես հորդորական խոսքերով ասում, «Մի բան արա, մի փախի, Քրիստոսն այն ուղարկեք քո մոտ, ինչ որ արել ես, ես վերցնում եմ իմ վրա, վերադարձի»։ Այսպես տարբեր խոսքերով և այսպես խղճահարություն առաջացնում, ասում է, «Ես քո հայրն եմ, եկել եմ Երևան ինձ մի չարչարի»։ Վերջ չէ, երիտասարդը կանգնում է և կանչում է Հովանես, ասում է, «Արի, արի, Քրիստոսն այն ուղարկել»։ Դեռևս հնարավոր է, որ փրկվեց, այս երիտասարդը գալիս է այն անառակ որդու նման, այսպես ընկնում է Հովանես Առաքյալի գիրքը և այս հուզմունքից չի կարողանում խոսալ, լաց է լինում, լաց է լինում և իրա ձեռքն է ցույց տալի, աջ ձեռքը, որ ամբողջ ճյուղին այսպես արյունոտ էր, էլի մարդ է սպանում։ Յանի ուզում ասի, «Հեսա էլի իմ արածի, ինչ պրի, ինչ պրկություն ինձ համար»։ Եվ Հովանես ասում է, «Ոչինչ, այս արդյունքները լվում են քո արյունը, նաև իմ աղոթներով Աստված խոստացել է, որ քեզ կների»։ Մի խոսքով, այսպես այս երիտասարդը նորից դարձի է գալիս և շատ մեծ սուրբ է դառնում, նահատակվում է Քրիստոսի համար, չի ուրանում հավատը։ Այո, և սա է Աստվածային սերը, սա է, ուրեմն, Աստծո վախը, ոչ թե այս աշխարհի հումանիստական սերերը, այս աշխարհի, ուրեմն, ասած վախերը։ Մենք վախենում ենք բաներից, որ Աստված ասում է, «Քաջ եղեք, մի վախեցեք»։ Մենք սիրում ենք բաներ, որ Աստված ասում է, «Մի սիրեք, ատեք»։ Մենք չենք վախենում բաներից, որ Աստված ասում է, «Վախեցեք»։ Եվ չենք սիրում բաներ, որ Աստված ասում է, «Սիրեք»։ Մենք պետք է իրոք ավետարանի լույսով լուսավորենք մեր սիրտը, ապրենք ավետարանի խոսքերով, ոչ թե մեր գաղափարներով, ոչ թե աշխարհի սովորածրածներով։ Եվ փառք Աստծո այսօրվա այս տոնի համար, փառք Աստծո մեր առաքյալների համար, փառք Աստծո մեր սուրբերի համար, որոնք այդ խաչի փայտներ բերեցին և մեր Հայաստանը լուսավորեցին Քրիստոսի ավետարանով, փառք Աստծո նաև մեր այսօրվա եկեղեցու եղբայրության համար, որ Աստված դեռևս ժամանակ է տալիս մեզ, որպեսզի Աստծո խոսքը կարդանք, սրբերի օրինակով դաստիարակվենք, Աստծո խոսքով մեր սիրտը փոխենք, մեր կյանքը փոխենք, որպեսզի իրոք մենք սուրբ դառնանք և Աստծո հետ հավիտենականությունը անցկացնենք։ Այսօր ժամանակն է դարձի գալու, ժամանակն է ապաշխարելու, ժամանակն է մեր կյանքերը փոխելու, ժամանակն է ամեն ինչին, ամեն մեկին վերաբերվելու այնպես, ինչպես որ Քրիստոսն է ուզում, որպեսզի մենք վերաբերվենք։ Ճշմարիտ սեր, ճշմարիտ խոնարհություն և ճշմարիտ վախ, ճշմարիտ Աստծո ուզած ձևով թող լինի մեր վրա, թող Աստծո սուրբ անունը փառավորվի, հավիտյանս հավիտենից, ամեն։